Ցույցին բոլորին, իմ ալիքում սկսվում է նոր վլոգ։ Այսօրվա թեման կապ չունի այն թեմաների հետ, որը որ նախորդ վլոգի ժամանակ ասել էի, բայց այդ թեմաները ես պատրաստում եմ ու շուտով դա էլ կլինի ալիքում։ Իսկ այսօր մեզ մոտ պարզապես այսպես ընտանեկան վլոգ է լինելու, դուրս ենք եկել Լեոյի հետ ու գնում ենք այս մեզ շատ մոտ, իրականում այգին մեզ մոտ է, ինչ առումով է մոտ, մեր ինքը ունի երկու, այսպես ոչ թե երկու, այլ բազմակողմանի, ինքը շատ մեծ այգի է, բայց տարբեր կողմերից ունի մուտքեր, որ կարող ես գնալ, ու ամենամոտը, որ մեզ հարմար է, դա հենց մեր դիմացի, այսպես Կարիֆուրի մոտով անցնում եք, դուք վլոգների ժամանակ տեսած կլինեք։ Բայց այգին ընդհանուր շատ մեծ է ու ես հոգնում եմ, այսինքն մի ձերից մյուս ծայրը գնալու համար կիլոմետրեր ես անցնում ու երբ որ տուն ենք վերադառնում, ես արդեն ոտքերի ցավից մեռնում եմ։ Ինչևէ, հիմա մեզ մոտ վականսների շրջանը բացվել է ու ինձ մոտ ճիշտ է վաղուց էր բացվել, բայց Լեոյի մոտ նոր է բացվել, Լեոն արդեն այս օգոստոսը, ամբողջ օգոստոսը մնալու է տանը, պարտեզներն էլ են արդեն վականս գնացել, մնալու է տանը ու հիմա արդեն մաման է մտածում, թե ո՞ր ժամին ինչով պետք է զբաղվի Լեոն, տանը ամեն ինչ անում ենք, էլ խմորներով ենք իրար հետ խաղում, խմոր ենք պատրաստում, պլաստիկին ներկում ենք, այսպես, բայց այդ ամեն ինչը շատ կարճ է տևում ու ամեն ինչով գոնե մեկ ժամ էլ չենք կարողանում խաղալ, որպեսզի այդպես ժամանակը սպառենք, օրվա մեր ժամանակը։ Ու հիմա արդեն քանի օր է, բայց այս այգին սկսել ենք ավելի հաճախ գնալ, վաղուց չենք գնում, բայց հիմա կարելի ասել ամեն օր գնում ենք, մի քիչ հոգնում եմ, ոտքերս ցավում են այդքան քայլելուց, բայց ինքը շատ լավ այգի է, որովհետև տեսած կլինեք, ես այդպես մի կարճ տեսանյութ եմ հրապարակել, Սիփանի հետ որ գնացել էինք, ինքը այդտեղ նկարել էր, կադրեր էր հավաքել ու իր համար, իր գործի սայթերի էջերի համար պատրաստել էր, ես էլ այդպես գողացա, որոշեցի տեղադրեմ, որ դուք էլ տեսնեք։ Հիմա այդ այգին իրոք շատ հավես է, այնտեղ աթոռներ կան, նստարաններ, սեղաններ ու ճիշտ է, չի թույլ տրվում այստեղ դրսում խորոված անել, բայց էլեկտրականները մարդիկ վերում են ու այնտեղ անում են, խորոված են անում, այսպես քեֆ են անում, շատ հարմար է ու կա նաև կենդանիներ, այծեր, կով, էշ, այս տեսակ կենդանիներ միայն ու շատ հետաքրքիր, այսպես մի հատ մաս էլ մտածել են միայն երեխաների համար ու տարբեր տարիքի, 2-ից 6, արդեն 6-ից 12, որ չհոգնեն երեխեքը, չձանձրանան, իրանք էլ, իրանց համար էլ շատ հավես այդ այգին, դրա համար Լեոյին բերում ենք այստեղ ու ինքը գնում է բոլոր երեխաների հետ, ասկսում խաղալ, մենք էլ նստում ենք, միայն այստեղ է, որ Լեոյին երբ որ դուրս եմ հանում, թողնում եմ հենց այդտեղ, որ ինքը հանգիստ խաղում է ու ես էլ իր գլխին չեմ կանգնում, ուղղակի նստած ինձ համար հետևում եմ իրան։ Իսկ այսօր, քանի որ վականս է Մնգոներում, այստեղ այդ առումով շատ հավես է, մտածում են ինչ-որ բաներով երեխեքին զբաղացնեն, որպեսզի տանը չհոգնեն, ճիշտն ասած չգիտեմ թե ինչ է լինելու, բայց ասացին ինձ, որ երեխեքի համար ինչ-որ բաներ են պատրաստել, սենց ժամանցային խաղեր ու կոնկրետ այսօր Լեոյի տարիքի երեխեքի համար է լինելու ու նաև տարբեր օրերի է, այնպես չի, որ այստեղից հիմա մեկ ժամ այստեղ պետք է լինեն, հետո տեղափոխվեն ուրիշ տեղ, ուրեմն այսօր կոնկրետ մեր մոտի հենց այս այգում է, բալզակում ենք,
իսկ հաջորդ օրերին այնտեղ ինտերնետով որ նայեցի, տարբեր օրեր, տարբեր տեղ է լինելու, էլի տուղ քաղաքում, բայց կենտրոն, մեկ այլ այգի, ու կա հատուկ տեսա նաև, որ հղիների համար ինչ-որ ծրագրեր կար, մի խոսքով շատ հավես բաներ են մտածել. Բայց քանի որ այսօր հենց մեզ ամենամոտը հարմարը թե ժամային, թե այսպես գնալու հասանելին, հենց այսօր այսօրվանն էր, դրա համար որոշեցինք հենց այսօր դուրս գալ, միայն թե մի քիչ շոգ ա եղանակը, մեզ մոտ ժամը 3-ն ա, 3-ից կարծեմ 7-ն ա միջև, այս ժամերին հիմնականում դուրս չենք գալիս, իսկ մեզ մոտ տոթը հենց միջև 7-ն էլ տևում ա, դրա համար ոչ այն էր, որ ասեինք դուրս չեն գալու, չեն գնալու, ոչ այն ասպասեինք, մի խոսքով այս շոգ կրակին դուրս ենք եկել. Այս լիովիս մեքենան էլ ենքան հարմար ա, ինչ որ ունենում ենք արդեն մեր ձեռքի հետ վերցնելու, լցնում ենք իրա մեքենայի մեջ ու այսպես ձեռքերներս թափտալով գնում ենք։ Լիոն չի երևում, որովհետև տոպրակը իրան ծածկել ա, միակ ձևն ա, որ լիոն գոնե չի ասում գրկեք ինձ։ Իշ, նստի գնացինք, պարին ընդմիջումներով ենք գնում, լիոյի գատոյի ժամուներ, այսպես յոգուրտներ ու գատո են վերցրել, պեչենիներ, ոլուտեր, դե փակի, փակի գնացինք, ապրես, փակի, հետո էլ մի հատ էլ այստեղ ենք, իջացնում ու ճտ, դե գնա, քշի, քշի, քշի գնացինք, այնպես էլ շոգ հա, չգիտեմ ինչ անեմ, այս մազերիս հետ արդեն ուզում եմ կտրեմ, բայց չգիտեմ ինչքան դեռ կկտրեմ, բայց արդեն ես էլ Սիփանն եմ, Սիփանը ամեն անգամ ես Սիփանի վրա եմ խոսում, որ ասենք ձեռքը դնում ա մատիս, մազերիս վրա ա, այդպես ցավացնում ա ինձ, ձենս գցում եմ գլուխս Լեոն, Լեոն, մի խոսքով հիմա Սիփոն, որ ինքն էր դեմ մազերս կտրելուն, ինքն է ասում, արի կտրենք մի քիչ, հիմա ուզում եմ մի քիչ կտրեմ, համ ափսոսում եմ, բայց համ էլ այս շոքերին չեմ կարողանում էլ պահեմ, շատ դժվար է, լվանում եմ, մինչև այդքան է լվանում եմ, բաղնիքից դուրս եմ գալիս, 10 ժամ այնտեղ բաղնիքում եմ մնում, ձմռանն էլ ինձ թվում ա ավելի դժվար կլինի չորացնելու առումով, որովհետև ես չեմ սիրում չորացնել մազերս, ընդհանրապես սովորություն չունեմ, այն ժամանակ էլ ես հիշում եմ, որ փոքր ժամանակ մամաս միշտ ինձ ստիպելով էսպես մազերս չորացնում էր, չեմ սիրում ընդհանրապես ֆեն, բայց երբ որ արդեն պետք ա ֆենվի ուրիշի կողմից, այդպես շատ եմ սիրում, որովհետև այդ ձեռքերի հոգնածությունը այդ ամեն ինչի իմ վրա չի, ինչև է, չգիտեմ կտրեմ թե չկտրեմ, ասեք, դուք ասեք, ես ափսոսում եմ իմ մազերը, արդեն համարյա այգում ենք, համարյան որն ա, մնում ա ուղղակի կամուրջը անցնենք, հետաքրքիր գիտեք որն է, որ ոչ մի միջոցառում ես այստեղ չեմ տեսնի, լավ հույս ունենանք, որ սա մեզ միայն թվում է, սա հենց այդ երեխաների համար նախատեսված խաղա հրապարակն ա, այսպես ասեմ, բայց այստեղ չէին ու հիմա մենք պետք ա անցնենք, բարեբախտաբար ես հույսս արդեն կտրել էի, բայց Սիփանը տեսավ, որ այնտեղ արդեն ինչ-որ մեքենաներ կան ու պատրաստություններ են տեսնում, հուսամ որ չեն կուշացել, տեսեք, հիմա կմոտենանք արդեն մենք էլ, ու արդեն այնտեղից ձեզ կմիանամ, ուրեմն ճիշտ հասկացաք, կարծես թե ինչ-որ ճամբար լինի ու ինչպես հասկացա, ոչ էլ Լեոյի տարիքի երեխաների համար ա, այստեղ ինչ-որ մի բան այն չի, ես այն ինչը որ ինձ որ ուղարկել էին այդ լինքով, որ պետք ա նայե, ինձ թվում ա դա պետք ա դու ամրագրես, հերթագրվես, վճարես, նոր այդպես գաս, հիմա կճշտեմ հասկանանք ինչ ինչոց ա,
ուզեզ էլ կպատմեմ։ Մոտեցա, հարցրեցի, ասացին, որ ճիշտ է ընկել, ու սա հենց դա է։ Հիմա այսօր, որ ասում է 3-ից 7-ն է լինելու, էլի տարբեր տարիքի երեխեքի համար է, բայց ոչ թե շատ փոքրերի, ավելի շատ երևի 2-3-ից բարձր երեխաների համար է, ու լինելու է ամբողջ շաբաթը, մինչև այս ուրբաթ, դա այն տարբերությամբ, որ օրինակ վաղը արդեն 7-ից 10-ը համեր գալինելու, ու չգիտեմ, այս վլոգը ես ամբողջ շաբաթվա համար պատրաստեմ, որտեվ ամեն օրը մի տարբեր բան է լինելու, իսկ այսօր միայն հենց սա է լինելու, խաղերն են լինելու, համերգ չի լինելու, տեսնենք ինչպես կլինի, Լեոս էլ չի համբերում, ուզում է գալ խաղա, ձեռքս բռնելա, ինքին իր հետ կխաղա, ու ձեզ կպատմեմ ոնց է անցնում։ Ինչ ես նկարում, տղես։ Դե նկարի։ Նկարի մինչև պապան գա։ Ես էլ միացել եմ Լեոյին ու այսպես նկարում եմ տղուս հետ։ Գնաց, գնա։ Դե նկարի։ Տեսնենք ում նա սիրուն, Լեոյին նա սիրուն, թե մամային է, ասեք։ Մամա։ Սա մամային նա։ Ոյ Լեոյին ախը շատ սիրուն է։ Վալա, հեսա, գլխին է, գլխին է, դու հանի, չէ բալ ես, մամայի զորքին չենք բերում, չէ բալ ես, չէ։ Այս չէ։ Հաս, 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 C'est la gare le feu, là. Bah, Niro. Tu veux que j'essaie? Comme ça, on joue tous les deux? Bah, si tu veux. Comme ça, tu vas pas. Mais il en manque une, moi. Il était ça? Normalement, il y en a 10. 6, 9, 8, 9. Where is the next ball? Ah, déjà, il y a 6. Bon, on va jouer avec celle-là. Ah, c'est Rami, pour tout d'ailleurs. Ah, c'est Rami. C'est un jeu. Celle-là, je l'enlève. C'est Rami, pour tout d'ailleurs. Ah, ok, et tu es pour tout d'ailleurs. Bon, moi, je suis pas très mal. Attends. C'est Rami, pour tout d'ailleurs. Հիմա մի հատ դուք տեսաք մեր ոգևորվածությունը, թե ոնց ենք խաղում, ուզում եմ հիմա ձեզ բացատրեմ, թե որն է խաղի իմաստը, ուրեմն 5 հատ ինձ մոտ այսպես կարիքնեն, 5 հատ սիխանի, ու պետք է ռեզնիկա, այս ռեզնի միջոցով, առանց իրար հերց տալու, այսպես անցկացնում ենք, ձգում ենք, ու ինքը պետք է անցնի, ուղղակի ինձ հարմար չի, որ ես ցույց տամ այդ խաղի ընթացքը, օպս, տեսաք անցավինը։ Բայց արի մի րոպե, որ հավասար պիտի բաժանենք նոր։ Տեսա ցույց էի տալի, սկսեցինք։ Դե ոչ է ինչ չի բավարար սկսեցինք։ Այլե ոչ է ինչ հարգանձը։ Ձերն էլ լիտի։ Այլի ասի։ Ատա, ատա։ Այլի բուզեք։ Ավա բաղարդեք։ Դեմ կետ լվա, բալես։ Լվա, լվա թուրդ մամանտենը։ Երեսների լվա, բալես։ Լվա։ Լվա։ Մրուտիկը լվա բալես։ Օպրես։ Օպրես, օպրես։ Մոմոյ կոնքը։ Լվա, լվա։ Վալա, օպրես։ Հիմա մենք խաղում ենք հաջորդ խաղը, անունը այդպես չգիտեմ ինչ է նշանակում, բայց բացատրեմ խաղի կանոնները։ Այստեղ տեսնում եք նման բուլեր, հիմա պետք է վերցնենք, տարբեր չափսերի են, այստեղ մեծ, միջներ, փոքր, ավելի փոքր, խաղը կայանում է նրանում, որ այս մեծերը իրավունք ունեն ուտելու այս փոքրերին։ Ու վերջում իրանք պետք է կազմեն 4 գիծ, ով որ շուտ լիացնում այդ 4 գիծը, նա հաղթող է համարվում, իհարկե ուտելով այս փոքրերին։ Ուսով եմ հասկացրակ, հիմա կտեսնեք։
Սա նման է այն X-Lore-ի, որ ասում էինք խաղին։ Հիմա պետք է 4 եւ ուղահայաց եւ հորիզոնական գիծ կառուցել։ Իրար ուտելով, էլի։ Հիմա իմ հերթն է, ես մտածում Սիփանը որտեղ է ուզում իր գիծը լրացնի։ Այս մեծերը իրավունք ունեն ուտելու փոքրերին, բայց մեծը մեծին չի կարող ուտի։ Հիմա ես իմ մեծի տեղը կփոխեմ ու կկանգնեմ, ահա, այ այստեղ։ Հա, այդտեղ։ Ուրեմն ես կգնամ այստեղ, տեսեք, եթե ես աչ լինեի, Սիփանը կհաղթեր իր 4 գույներով։ Սիփանին ասում եմ, որտեղ որ մտածելու խաղեր են, այդտեղ ես քեզ հաղթում եմ։ Հիմա էլի ես իրան հաղթեցի, պատճառը բանում է, որ ինքը չէր հասկացել։ Իսկ այնտեղ, որտեղ որ ուղակի արագությունն է պետք, արագը պետք է ուղակի կողմնորոշվես, որ արագարագեն առաջին խաղը միայն ինքն է ինձ հաղթում, որովհետև այդ արագությունից իմ ուղեղը արդեն անջատվում է քեսից։ Իսկ մնացած բոլոր տեղերում այնտեղ հիշողության խաղել կար, որ պետք է ձեռքերով մի հատ դու պետք է նայես ու արդեն ձեռքերով խաղի միջից։ Ահա, այստեղ էլ պատճառը բանում է, որ ձեռքը մեջը չէր մտնում, ինն էլ չէր մտնում։ Եարի, всё։ Մի խոսքով, այդ խաղերը, որ պետք է 2-2 գտնել այդ անդամների, ես այդ խաղերը բոլորը իրան հաղթեցի։ Հիմա նորից ենք սա խաղում, տեսնենք ով է հաղթելու, ինքը ինձ ասում է, որ հասկացել է։ Առաջինը չէր հասկացել, գնացին։ Սիփանի հաղթանակած դեմքը տեսեք, իրան էնպես է պահում, որ… Ինձ թվում է, էսի շատ է մեծ սրահակին, ես օրինակ սրա վրա իրավունք չունեմ երևի հագցնեմ։ Մենակ դուք մենակ մետերով կարաս։ Դե ո՞նց էլի, ես խաղա էլի։ Տեսեք, Սիփանը կարուսեցի իրա 4 գիծը։ Ապրես, ուղղակի իմ Լեոն որ գալիս է արդեն մեր կողք, ես ամեն ինչի մասին մոռանում եմ։ Այստեղ համ Լեոն եմ հետևում, համ իրա մեքենային ու մի խոսքով ուշադրությունից կողմ եմ։ Բրավո Սիփան, բրավո Լեո։ Այդքան հանգարես էլի։ Այսինքն գալիս է մեր խաղումը ու մենք չենք կարում խաղալ։ Սիփանին խոշոր կալորի գումար եմ խոստացել, եթե հաղթի ու ինքը հաղթեր, բայց ես շատ վստահ էի, որ ինքը չէր կարա հաղթեր։ Mais il n'y a pas de pluie, hein. Tout le monde au ciel, la pluie est tombée. Ah oui, d'accord. Այս խաղը խաղալու համար պետք է ուղղակի կենտրոնանաս ահավոր, որովհետև իրանք ճոճում են, ու դու չես կարում բայց, ես չի դես ինչի վստահ էի, որ Սիփանը չի կարա խաղա։ Լավ, ես իմ խոստումը կփոխեմ ու գիտեմ թե ինչով իրան կարող են, միայն մեկ ձևով կարող եմ նրան խաբել։ Օր մեկը համարենք այսպես ասած հագեցած եւ փակված արդեն, վաղնելա լինելու ու այսօր վերջացավ արդեն, մեզ մոտ ժամը 7-ն է ասել է ու վաղնելա լինելու, բայց համերգով ու բայց ինձ թվում է, ես այսօրվանը արդեն այսպես կտեղադրեմ, շատ սենց հետաքրքիր հավես պահեր ունեցանք Սիփանի հետ այդ խաղերը, որ խաղացինք։ Մենք վերջին անգամ իրար հետ այսպես զվարճալի խաղեր չեմ էլ հիշում։ Խաղացել ենք թե ոչ Հայաստանում միայն, երբ որ ճամբարների էինք գնում, այդպես հավես ժամանակ էինք ունենում, բայց այստեղ արդեն Լեոյից հետ էլ շատ քիչ ժամանակ ա եղել, որ մենք ինչ որ միտեղ գնալուց իրար հետ կարողանանք նստենք, հանգիստ զրուցել, խոսել, առավել եւս խաղալ։ Լավ է, Լեոն մի քիչ ցրվեց, մենք էլ այսպես խաղացինք։ Ու վերջում էլ տեսաք Սիփանը այդ խաղը, որ ես վստահ էի չեր կարողանալու այդ չգիտեմ, իրոք այդ հավասարակշռությունը պահելը շատ-շատ կարևոր էր, ծանր թեթև, որտեղ իրենք ճոճվում են այդ լարերը, բայց հաղթեց։ Հիմա գնամ ամուսնյակիս մի հատ սառը կոֆեով խաբեմ ու վսյո, անցնի գնա։ Ինձ թվում է, այստեղ կարող եմ ձեզ արդեն հաջողություն մաղթել ու չգիտեմ, հնարավոր է, որ մյուս օրերի ընթացքում, երբ որ գամ, էլի նկարեմ ձեզ համար մեր օրը, մեր առօրյան, քանի որ հիմա արդեն արտակուսների շրջանն է, ավելի շատ մարդիկ գնում են, հանգստանում են, այսպես մենք էլ թերևս դեռ տանն ենք, այսպես ենք անցկացնում մեր օրը։
կիսվեցի ես էլ ձեզ հետ։ Լավ եղեք, լավ մնացեք ու սպասեք մեր առաջիկա վլոգներին։